Ներքին գործերի նախարարությունը հայտնում է, որ նախնական տվյալներով վտանգավոր տարածքներից տարհանվել է 200-ից ավելի մարդ, հատկապես ռիսկի գոտում են Տաշիրի, Ալավերդու, Դիլիջանի որոշ բնակավայրեր, միջպետական և համայնքային ճանապարհներ, մեծ վնաս է հասցվել նաև երկաթուղային ենթակառուցվածքներին։ Նշվում է, որ Դեբեդ գետի վարարման հետևանքով M6 ավտոճանապարհի Վանաձոր Ալավերդի հատվածի 31-րդ կիլոմետրը հեղեղվել է և մոտ 50 մետր երկարությամբ հատվածը փլուզվել։ Դրանից բացի Ալավերդի քաղաքում կան ջրադծվաստաններ, իսկ ահա Քարկով բնակավայր Վայրի ճանապարհին Դեբեդ գետի վրա գտնվող կամուրջը քանդվել է, բնակավայրը ջրածածկված է։ Դեբեդ գետի վրա գտնվող մեկ այլ կամուրջը ջրածածկված է Աղթալա բնակավայրի ճանապարհին։ Հնարավոր է լինեն քանդված հատվածներ, երկաթգծի վրա նշմարվում են նստվածքային տեղամասեր և տապալվածություններ։ Ժամը 13:30-ի դրությամբ բաղետից փրկվածների թիվը 20 է, որոնցից 3-ը Դիլիջան, 17-ը նոյեմբերյան համայնքներում։ Փրկարարները Սանահինի կամրջի մոտակայքից դուրս են բերել 1D, որոնց նղափրկարարական և անհետաձգելի վթարավերականգնողական աշխատանքները շարունակվում են։ Դեպքերի վայրերում աշխատանքներ են իրականացնում Փրկարարության 30 մարտական հաշվարկ, աշխատանքներին ներգրաված են 324 փրկարարական ծառայող։